you Հայաստան 24-ին շարունակում է աշխատանքը՝ տաղավարում այսօր ում հյուրն է Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության աջակամար Գագիկ Մելքոնյանը։ Բարև ձեզ, պարոն Մելքոնյան, շնորհակալ եմ ասելու համար։ Այսօր նրանում է 2016 թվականի քարոյա պատերազմի 8-րդ տարին, այսքան պայքարելուց հետո Արցախի համար, այսքան զոհերից հետո, ձեզ համար անցել է ինչու այսքան հաշտեղանք Արցախի կորստի հետ։ Պայքարը, որը սկսել եք 90 թվականերին եւ անընդհատ այդ պայքարի մեջ մնացինք մինչեւ 16 թվականը երբ որ ադրբեջանը փորձարեց մի հատ փորձարեց տեսավ իրամոտ ոնց աստացում եւ ստացվեց իրամոտ այդ առաջի փորձը եւ դրանից հետո արդեն այն ոնց որ ասում, ասում ա ռոթը տեղը բռնեց եւ արդեն սկսեց մեր հետ ուրիշ ծեվաչապով խոսել, ուրիշ տոնով խոսալ արդեն այս ժամանակ։ Նույնիսկ դրա ապացույցներներ ունեմ, որ 17 թվականին, երբ Սերսարքյանը արդեն համաձայնվել էր, որ 7 շրջաները հետ ենք տալիս, իրանք համաձայնվեցին, որ 7 շրջաներով մենակ իրանք չբավարարվեցին։ Նրանք նաև այլ պայմաններ մեզ սկսեցին թելադրել որը արդեն մենք չկ, չկատարեցինք այդ պայմանները բարձեր որ իրենք արդեն տանում էին պատերազմի որպիսի պատերազմով այդ ժամանակ լուծեն միանգամից թե Ղարաբաղի հարցը թե Հայաստանի հարցը եւ Բոլորս ականատեսերն արդեն 20 թվականի պատերազմը։ Այսինքն կողքատեսել էր որ ռազմական գործողությունն է Ադրբեջանը դիմելու։ Այդ դեպքում ինչու է իշխանությունը այդքան այսպես սուր հռետորաբանություն ворթեգրել այդ ժամանակ։ Մենք 16 թվականի մասին ենք խոսում, 16 թվականին, ասում եմ դրանից հետո։ Դա դրանից հետո, երբ իշխանությունը Դրանից հետո արդեն Սերսարցյան ասաց, որ մենք 7-ը շրջաներներ պատրաստենք տալու։ Իսկ ադրբեջանցիները չցանկացանս լսել նույնիսկ։ Իմ ասածը։ Դրանից հետո արդեն տեր ունեցավ եղախություն, իշխանապողություն տեր ունեցավ։ Այդտեղ Տավուշյան դեպքերը եղան, Նիկոլ Փաշինյանը հերոսի կոչումներ է Իսրայելում, ասում է Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Տավուշյան, Տավուշյան դեպքերը եսելեմ մտածում որ Տավուշյան Դա դեպքերն էլ կարելի կնարկել, ու դեպքեր է քննարկել, թե ինչու տեղի ունեցան Տավուշյան դեպքերը եւ ում հրաարmap եւ ում թելադրանքով։ Էստեր պետք է մի հատ բան արվի, ուսումնասիրվի, որ հասկանանք Տավուշյան դեպքերին չի տեղի ունեցան եւ ում էր պետք որ էլ տեղի ունենար, ով էր ու պետք որ հերոսանար։ Դա էլ քննարկելի կնար առարկայա, ար դեմ չենք

համատեղ զորավարժանք Թուրքիա Ադրբեջան։ Եվ այդ ժամանակ Թուրքիայի ց զսկայական քանակությամբ տեխնիկա եկավ Նախճիվան, տեղակայվեց Նախճվանում եւ այդ ոչ ձորքը ոչել է տեխնիկան հետ կնացին։ 730 Իրանը մնացին այնտեղ եւ դա ցույց տվեց մեզի հասկացրեց, որ մենք նախապատրաստվում ենք պատրիոզմի։ Եվ որ Թուրքիան անմիջական աջակցություն է ունենալու բայց ոչ Հայաստանի վրա այլ Իրանց ամբողջ նպատակը զորավարություն անել նախճանում իսկ արցակումը կազմակերպել Արցախի ողությամբ եւ այդպես էլ եղավ Իրանց ծրագրերը այդպես էին եւ այդպես էլ Իրան կատարեցին իրենց ծրագիր։ <երուշ> ասենքա կանխատեսել էր որ Թուրքիան ներգրաված է լինել ու միջդեռ իշխանության օրինակ խմբակցության պատգամավորը Լիլիթ Մակունց հայ ժամանակ ասում է որ եթե պատերազմ լինի Թուրքիան չի միջամտի։ Ո՞չոք չի կարա կանխատեսի Լիլիթ Մակունցը ի՞նչ է երազեր տեսել թե ի՞նչ ի՞նչ։ Ասենք ինքը իր կանխատեսումներ ասում որ չի լինի, բայց մենք տեսնում ենք չէ՞ որ հիմա ուրիշ օր աշխարակարգը փոխվում է։ Գիտես, բաղը ով ա ում ճնամին, ով ա ում բարեկամը։ Այսօր ով ա ում բարեկամը, ով ա ում ճնամին։ Կարա վաղը ժամերի ընթացքումա փոխում էt ամեն ինչը։ Եթե մեկը կանխատեսմա 4 տարի առաջ, հետո ասեն 4 տարի առաջ, դու այսենք սանը իր ասում, բա ոչ չի եղավ այտենց։ Ամեն օրա փոխվում է։ Բայց ամեն դեպքում առանցքան չէ Թուրքիայի ներգրավածությունը պատերազմը, որ կարող է լինել։ Պատերազմ կարող է լինել լումբոյ ժամանակ։ Ցանկացած պահի կարող է պատերազմ լինել։ Երբ մենք կանգնած ենք զինված մեր սահմանների վրա, իրանք զինված իրան սահմաների վրա ամեն ինչն էլ կարա դառնա առիթ, որըսի պատերազմ սկսվի։ Հիմա մի քանի օր է ինչ Ադրբեջանը ապատեգեկատվություն է տարածում, այսօր կրկին նա հայտարություններ են արել, որ իբրև թե կրակ է արցակել հայկական կողմը Ադրբեջանի դիրքերի ուղղամբ, դրանից առաջևս երկու անգամ ապատեգեկատվություն տարածվել իբրև թե կൂട്ടակումներ կան սահմանին, եւ մենք գիտենք, որ երբ նման այդպես ռետորաբանություն է Ադրբեջանը կիրառում եւ ապատեգեկատվություն է տարածում, հաջորդում են ռազմական գործողություններ։ Հիմա այդ վտանգը դուք տեսնում եք։ Եվ ի՞նչ նպատակ ունի նրանց այս սուտ արեկությունները 94 թվականից հետո անընդհատ մինչև 20 թվականը անընդհատ իրենք ամեն օր ամեն ժամ ասել են որ Հայաստանը պատրաստում է ռազմի, Հայաստանը կրակել է մեր դիրքերի վրա, Հայաստանը վերջ։ Որ արդարացնեն իրենց գործողությունները։ Արդարացնումա վերջ, այս ամենից գցում Հայաստանը որպես որպես արդարացնի իր գործողությունները։ Եվ անընդհատ մեքտեսենք, մեր աչքի առաջ է դրամարել դու համոզված ասում ես որ հիմի եթե էսենս բանա ուրեմն պատերազմի դեպորտո դայաց ցույց տալիս։ Դե տես հող ա պատրաստում։ Այնաց նախապատրաստվում ա ինչ որ բանի, բայց ինքը հիմի ռիսկ չի ани Հարցակիր Հայաստանի վրա, որովհետև Եվրամիությունն արդեն իրան բացատրելա թե Ինչի ինչով գավարդվի։ Եվ ինքը այդքան էլ հերոս չի։ Դրա համար երբ որ ինքը հարցում է անում իր ժողովրդին, թե ժողովուրդը պատերազմո՞ւմ է, պատերազմի՞ թե չէ, ժողովուրդը քվյարքել ամենաբարձր ասին 78% դոքոս, դեմ են պատերազմին։ Այսինքն այդ ժողովուրդը պատրանք չի պատերազմի, չի ուզում պատերազմ։ Իսկ իրենք ինչ որ նպատակ դրել էին Արցախներ իրանց, իրանց Արցախը հայաթապեցին, վերջացրեցին, բայց իրանքի մի էլի չեն հանգստացել, չեն հանգստացել, որովհետեւ իրենք թիկունք ունեն, թիկունքին կա երկու հզոր պետություն, կա Թուրքիայի նման զորպետություն, որ իրա դաշնակիցն է, կա Ռուսաստանի նման զորպետություն, որը էլ իրա դաշնակիցն է որոնք իրեն աննդած ինչ որ բան ցանկանալով փոկել Հայաստանից Իրանը էլ էսենց հրա արում է որ ինչ որ ինքը մի գործողություն կատարվի իսկ Եվրամիությունը ինչպես է կանխարգելում ասում եք բացատրել է ինչ ինչոց է դա Եվրոմիությունը դուք տեսաք որ բանազև ընդունել է ադրբեջանի հետ կապնված Աս նոման բառը ձեր ենք որպես կանոն դեպքում ենք ուշադրություն չեն դարձնում, առհամարվում է Ադրբեջանի կողմից եւ կարծես թե դա էլ է մարսվում։ Այդ առհամարանքը հետո գերեւա։ Այդ ով որ մտածում է, այդ առ առհամարանքը հետո գերեւա։ Ինչ է որ Եվրոպան Եվրոպան անպայման պատժելու է։ Պաշխումա պատժելու։ Դե դուք ի՞նչ եք ձևական բնույթ ունեն այդ հայտարարությունը։ Ձևական ողնա Եվրոպա մտե արտակվի արտակվի Բաքվի վրա։ Զգուշացնում ենք Բաքվին, որ Բաքվին զսգուշացնում է Եվրոպան։ Ասում են, եթե այս բաներն անես, ես էս սանկցիաներ էլ լինելուք հանդեպ։ Այնպես չի որ Իրանք չեն վախենում։ Իրանք մտածում են, ոչ թե Իրանց բոլորի այդ մե՝ բանի, ալիև փողերը գտնումა եվրոպայում։ Ալիև ավտոգազա ցախում եվրոպային, ու նույնիսկ ռուսական գազնա ցախում են դեր։ Լավամարտա դառնում ռուսաստանին, ռուսական գազը վաճառումა եվրոպային։ Այսինքն եվրոպան ձեռնտու է ալիևի հետ հարաբերությունները։ Եվրոպան այդ ամեն ինչը հասկանում է, չէ՞։ Եվ կկհապա, որ ամեն ինչից կզերկվի ալիևը։ Դրանալիևը նաև իր երկրի մասին է մտածում, իր շահերի մասին է մտածում։ Էնպես չի որ Իրան ասեցին հարցակվի Հայաստանի վրեն, ինքը վերցրեց ու հարցակվեց։ Հետո մենք արդեն երկողմանի բանակցություններ ենք վարում։ Արդեն հենց թեպես Տաուշի հետ կապնված մենք այդ հարցը տալուի եք։ Տալուի եք այդ հարցը, որ ասենք Տաուշից սկսենք համանազատման, համանակցման աշխատանքները։ Եկ մի էլ բաներ դա բանակցությունները նա գնում որ վերջապես մի կողմից պետք է սկսենք մի արդյունք ունենանք որ ասենք շարունակենք այդ ամեն ինչ հիմա តավուշի մասին խոսեցիք տավուշի այդ 4 գյուղերի տարածքների մասին է խոսվում Նիկոլ Փաշինյանն ասում է որ դրանք հայկական են Դուք Արցախյան առաջին պատերազմին մասնակցել եք դրանք արդյոք եթե մենք գravel ենք այդ տարածքները մենք կարող ենք ասել որ դրանք հայկական են Եթե մեր դերապեդուտյան տաքսենք, մենք հանձնում արյունով վերծված, ինչու ենք մենք հանձնում։ Քեսի։ Եվ ներողություն այն դեպքում, երբ ադրբեջանցիները ազմից հետո 44 օրյա գravel են 18200 քառակուսի կիլոմետր տարածք եւ ադրբեջանի նախագահ շատ համարցակ բարձր ամբիոններից հայտարում է, որ իրենք հետ չեն քաշվելու։ Այս դեպքում ինչու ենք մենք հանձնում այդ տարածքները։ Դեկ ասում եք, տահուշի 4 գյուղերը հանձնում ենք։ Մենք տահուշի 4 գյուղերը չենք անձնում։ Եթե որևէ մեկ այս երգում Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետրից 1 մետր թեքուցի ու ուրեմն ինքը ազգի դավաճանը։ Եթե Հայաստանի տարածքից 1 մետր հող հանձնվի կամ զիջի, ինքը դավաճանը։ Ո՞վ ուզում ալնի։ Առանց patriot-ի, եթե Առանց patriot-ի մասինը խոսքը։ Եթե ինքը անձնը ինքը դավաճանը։ Խոսքը դավուճի Շրջանի հարակից ցյուղերն են, որը 90-ական թվականերին մենք այդ ցյուղերը վերահսկողության տակ դրեցինք։ Վերանցելա մեր վերահսկողության տակ։ Այո։ Այսինքն իրենց մեր անվտանգություն գոտին, որը պեսի մենք կարողանայինք ապահովենք, այդ բարձրունքների վրա մենք տեղակայեցինք մեր առաջի գիծը եւ միջև օրës դա մնում է հիմի եթե իրենք եթե չէ իրանք պահանջում են որ մեր քյուղերը, որ իրենց քյուղերը, իրենց քյուղերը այդ վերադարձնեն իրենց որբիսի արդեն ցամանազատում սկսվի եւ մենք ունենանք պետական սարհման ոչ թե շփման գիծ ունենանք, այլ ունենանք պետական սարհման միջազգային օրեն ճանաչված պետական սարհան ենք ուզում ունենանք որ ամբողջ Հայաստանի տարածքը 29800 քառակուսի կիլոմետրը պաշտպանվի։ Էն որ մերն է մնում ամես, էն որ իրանսն է պետքի տանկ իրենց։ Չկա հաշկացողություն, որ մենք զիջում ենք Պավուշի քյուղերը, որը ասենք դրատվա միջոցները բոլորը սուսունեն։ Որ վերահսկողության տակ է 93-94 թվականներից հետո։ Բայց մենք փաստորեն հիմա իրենց ենք տալիս դա։ Այն դեպքում երբ իրենք մեր տարածքին ուրեմն նշանակում ա մերն են դրանք։ Բայց իրենք էլ մեր տարածք են ներխուժել։ Ուրեմն այդ մեր տարածքն է պետք է հաշվվի, բայց չեն հետ քաշվում։ Ոնց էդքա։ Այդ երբ մենք հետ քաշվանք, որ իրենք հետ չքաշվան։ Մենք հետ ենք քաշվել։ Մենք խոսում ենք, բայց մեր հիմի դիրքերը այնտեղ այնպես են։ Մեր շփմանքից այնտեղա։ Բայց մենք հետ չենք եկել։ Եթե հետ քաշվենք, իրենք հետ կգնան ալիևը ասում է։ Ուրեմն եթե ոչ չեն խոսում։ Եթե սահմանա գծում ալինում Ուրեմն նշանակում է սահմանա գծվում Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Սամանի ենկոգmə իրանցն է, սամանի ես կողմը մերն է։ Քարտեզներով, քարտեզներով, ասենք Տավուշի շրջանը այդ ժողովուրդը ապրել է Արևանությամբ, ադրբեջանցիները իրեն դերազանց, գիտենթե իրան սամաները ո՞նց է։ Հիմա այո, մենք ունենք տարածներ, որը Իրանս վերահսկողության տակա։ Իրան գերունեն տարածներ, որ մեր վերահսկողության տակա։ Ուրեմն Իրանս տարածները պետք է անցնի Իրանս, մեր տարածները պետք է անցնի ու պետական սահման գծվի, որ մենք հաշվանանք։ Կարող է վաղը մենք այդ <դդ> պետական սահմանի վրա պատնեշենք քառություն, որ ասենք շփում չլինի դոկտիշտ է, բայց Ադրբեջանը չի համաձայնվում այս տարբերակի հետ, միայն պահանջում է եւ նույնիսկ քարտեզների հետ կապված թվականի հետ կապված համաձայնության չի գալիս։ Համարազատ մանազնա ժողովը հանդիպում է արդեն 3-րդ անգամ սահմանին եւ Ադրբեջանը թվ, քարտեզների թվականների հետ կապված անընդհատ խոչընդոտներ է ստեղծում, այսինքն՝ միտումնավոր փակուղի է մցնում այս գործընթացը եւ հիմա իրամար առաջնայինը Տավուշում ազատում սկսելն է։ Ո՞վ հաղորդեց այս Ադրբեջանից ո՞վ է զանգել է تنسփանած։ Մեր Գրիգորյանն է ասել, որ քարտեզների հետ կապված համանացանության դերը վስ չեն եկել։ Մեր Գրիգորյանն ասում է, որ համանացանության ազանջողը հետ է։ Մեր Գրիգորյանն ասում է, որ 35 կիլոմետր 35 կիլոմետր պետք է սկսենք համանացանության համագործման աշխատանքները։ Ու ինքը ասել է, որ առաջընթաց կա, առաջվա այն նախին այդ հանդիպման ու վերջի հանդիպման մեջ Ագին առաջ ընթացքա որ արդեն համազորնության են գալիս։ Ու հիմի այդ այդ 35 կիլոմետրը ուզում են սամանազատեն, սամանացեն, նոր շարունակությունը սկսեն կանել։ Այսինքն է այս հատվածում որ տարածքը մերն է, պետք է մնա մերը, որ տարածքը իրանցն է, պետք է մնա իրանց։ Ու հաջորդ քայլը արդեն նորից շարունակական պետք է լինի հետ աշխատանքներ։ Իենց եւս 4 գյուղի մասին են խոսում, ասում են 8 գյուղը նախնական 4-ի մասին եւս 4-ի պահանջ կա դրված։ Նիկոլ Փաշինյանը հաճախակի է գալիս ազգային ժողով, հանդիպում է խմբակցության հետ, այս հարցը քննարկել է, որ եւս 4-ի մասին պահանջ կա դրված։ Սա նախնական է 4-ի։ Ուրեմն ասում եմ 35 կիլոմետրի խոսարցությունն է։ Այնտեղ գալիս է հետո երկրորդ արդեն փուլով, այնտեղ Արարատի մարզից։ Բանը խոսքը քյարքի մասին է, խոսքը արսվաշենի մասին է։ Այդ რა մասին է, որում փոխանակման հարցը որը։ Դե հիմա այդ ժամանակ հենց մի փուլը չենք ավարտել, մենք խոսում ենք երկրորդ փուլի մասին։ Հենց փուլը ավարտենք, տեսնակ ո՞նց է ստացում այդ 35 կիլոմետրը։ Մենք իրոք ցանկանում ենք խաղաղություն լինի։ Իրանք իրոք ցանկանում են խաղաղություն լինի, թե այդ եղել ինչ որ մի բան կանեն։ Դրա համար առաջի փունը lethոս փունը նախնական փուն է սկսենք ավարտենք նոր արդեն հաջորդ փունը արդեն quereva թե իրանք հաջորդ փուլին ի՞նչ են ուզում առաջի փունը ավարտենք նոր կստանանք երկրորդ փունին արդեն այնտեղ quereva թե ի՞նչ գործողություն պետք կատարենք Բայց այնց հրետորաբանությունից պարզ չէ թե հաջորդ փուլը ինչ է լինելու կրկին պահանջներ եւ փողջիչման մասին խոսք չի լինելու Հայերեն քրիտուրաբանությունը իրանք է դա։ Փող զիջումը ի՞նչ է նշանակում փող զիջան։ Իրանք պետք է արծվեր արծվաշեն տան, մենք քարքին տանք խոսքի։ Կամ Համազայինվել թողնել այնպես ինչպես որ կա։ Այո, կամ Համազայինվել թողնել այնպես ինչ որ կա։ Էն մնում է մեր տարածքում, էն մնում է Իրանց տարածքում։ Այսինքն այդ բանը քննարկումները, այդ բանակցությունները նոր են սկսվել։ Արդեն հաջորդ փուլին կլինի Արդեն քննարկումներ է։ Հիմա Նիկոլ Փաշինյանն ասում է, եթե մենք այդ տարածքները չտանք, պատերազմ կլինի։ Ասում է Նիկոլ Փաշինյանը, ահաբեկում է ժողովրդին, վախի, այսպես մտնող լորտի մեջը փահում, որպեսզի ժողովուրդը համաձայնվի այդ տարածքները տալուն։ Ինչ վերլուծությունների արդյունքում է, պարոն Մելքոնյան, ծառցել, որ օնակ Ադրբեջանը հարցակվելու է։ Լսի։ Ասում եք, ահաբեկում է ժողովրդին, ի՞նչ ահաբեկում։ Եթե, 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 եթե ըը ճշմարտություն ասվում է, դա հաբեկչությունն է։ Եթե Ադրբեջանը ինքը ասում է աշխարհում 1, ասում է իմ հողերը իրանք վերցրել են, չեն տալիս։ Հիմա ես կարամ հարձակվեմ իմ հողերը վերցնեմ։ Ինքը չի ասում հարձակվեմ Հայաստանի վրա, իրանք պետք չի հարձակվի Հայաստանի վրա։ Ասում է ես ուժով իմ հողերը կվերցնեմ, որը իմն է։ Եթե այդ ճշմարտությունը ասվում է, դահաբեճություն է։ Հա? Ահաբեկում է ժողովրդին։ Եթե ասում ա ճշմարտությունը, երբ որ Ադրբեջանը էսենց բաց էի բաց ասում ա, եթե դու չեք ազատում իմ տարածները, ես ուժով եմ վերցնելու իմ տարածները։ Ինքը Հայաստանի վրա չի հարցակելու։ Իրա տարածները ուժով վերցնելու ա։ Եթե այդ ճշմարտությունն ասվում ա, Դա ապեքշյոն, ահա բեքենը նշանակում։ Ես հետ եմ ժամանում։ Ալիևը միշտ է նման ռետորաբանություն անում է, ասում են, եթե այդպես շառնակվի, վաղնալ կարող է Երևանը Սևանը պանջել եւ այլն, եւ Երևանը ու Սևանը Հայաստանի տարածք է։ Այն մարդը Երևան-Սևան չի ուզում։ Այն մարդը ուզում է իր հողն, իր տարածքն ա ուզում։ Մհ։ Ո՞ստայք որ ڇի ուզում։ Երևանից Սևանից էլ է խոսում։ Հա խոսում է։ Բայց դա Հայաստանի տարածնա որ ամբողջ աշխարհը այս տարածքը ճանաչում որպես Հայաստանի հարաբեություն։ Ադրբեջանի կողմից այս հայտարարությունը ապա թե կատվությունը որ կա, դուք կապում եք հենց այս դյուղերի հետ կապված եւ հնարավոր համարում եք, որ հենց այս հատվածից ինչ-որ հարձակման գործողություններ դիմեն, որը պատեվ ասում եք մեծ գործողությունների չդիմի։ Տեղային, այսինքն հնարավոր է խնդիրներ ունենալու։ Շատ հնարավոր է տեղային, որովհետեւ իր պահանջը մեզանից ասում է իմ տարածները ազատեք, տվեք իմ տարածները։ Ինքը կարող է վառը օրինակ է համար որ դուք ասում եք պատերալ բան։ Մենք չենք բացառում, ինքը ցանկացած բանի ինքը այն բան չի, այն հենց կայուն չի իր ամոտ։ Մի օր կարա քնի, երასենա որ չգիտեմ, ի՞նչ է եղել, մի օր ուրիշ բան, բայց այն որ ինքը կարա անի, բայց իմ կարծիքով ինքը չի անի որտե՞ղ դե բանակցությունները գնում է բանակցությունները, ըստ պայմանավորվածությունների, որ այդ ցյուղերի հետ կապված արդեն ինչքան ժամանակა մեր ամբողջ հասարակությունը քննարկում է այդ ցյուղերի հարցը։ Եվ հիմի արդեն երևի, այսինքն մերոնք մենք ուղարկել ենք Իրանց համապատասխան առաջարկները։ Հիմի այդ առաջարկների, սպասում ենք առաջարկների, որըսի սկսվի այդ բանը։ Այդ գործընթացը համանազատման, համանազատություն։ Ստուգյուղերը, որոնք ፓստորեն արդեն Ադրբեջանի անմիջապես վերահսկողության տակ են հայտնում, այսինքն կմոտենում են Ադրբեջանի ፓստորիքի այս տարածքները ասում են հանձնվում են հարագից դյուղերը ադրբեջանցիների վերահսկողության տակ են հայտնվում անմիջապես։ Այս խնդիր ինչպես է լուծելու մտահոգություններ են հայտնում, ասում են հայաթափում կլինի այդ գյուղերում, վախի մթնոլորտ կձևավորվի ադրբեջանում իշխանությունների կդիմի այս խնդիրները ու ուրեմն ամեն մի հայ պետի մտածի Հայաստան պետության մաս Այս համանակից գյուղերը 100 տարիներով իրար հետ ապրել են մի կողմը ադրբեջանցի, մի կողմը հայ Հարևան գյուղեր են եղը իրար հետ ա վրել են։ Պետք է քանի պատերազմ ըղալ, բառում ելքոնյան դրանից հետո ի՞նչ կան զոհեր են կունեցել։ Ափելիության մտնոլորտը։ Ահա, ապելիության մտնոլորտը չի վերանում։ Այդ ապելիության մտնոլորտը կլինի, դրա համար եթե մենք սામանը գծում ենք, արդեն սամանապա զորքեր են տեղակայվում թե մեր մոտից, թե իրանց մոտից, սահմանի վրա։ Իսկ այս սահմանի վրա որ մենք կանգնում ենք, նաև մեր շնորհուրտի անվտանգությունն ենք ապահովում։ Այսինքն մեր գյուղացին, ոսկեբարցին անվտանգալ լինելու որտեւ առաջ համանի վրան կանգնածա համանապահ։ Դա երբ է լինելու։ Հենց անմիջապես երբ այդ տարածքները տրվեն, դրանից հետո ինչ որ ժամանակ հետո։ Երբ է համանապահը գծումը կատարեն։ Միայն թե համանապահը գծումը 7-8 տարիների հարց է։ Ոչ, դա 7-8 տարի՝ տարվա կորս չի, հիմա եթե սկսում համ, ենք, հիմա ու արագ ավարտվելու է։ Խոսքը Ես 35-ը, որ առաջի փ <li> <li>35 կիլոմետր անում ենք։ 35 կիլոմետրի վրա արդեն մի անգամից մեր սահմանապահները կանգնում են։ Խոսենք նաև Հապկի հետ կապված, ə, մենք օ, տեսանք Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ ասաց, որ սարեցնում է հարաբերությունները, այնտեղից ասում են, որ նման ընթացակարգ չկա սարեցնելու եւ ստապության կոչ է վերջել է սարել Հապկ գլխավոր քարտուղարը։ Ի վերջո որոշում կա, Իշխանության կողմից, որ ինչ է սպասվում, արդյոք վաշնական ខայլեր ձեռնարկել են թե՞ այսպես առացված մնալու են հարաբերությունները։ Նախ, առաջին հերթին հապկի մասին խոսենք, թե հապկը մեզ ինչա տվել, եւ մենք հապկին ինչ ենք տվել կամ ես մեր հարաբերությունները ո՞նց է անցանում։ Այսինքն հապկը այն կառույցներ, որ համարում էր Հայաստանի ցամաները Հապկի համար կարմիր գիծ էր։ Եվ 1921 թվականին, երբ որ Սևլեջերի կողմից Ադրբեջանը առաջացավ, անցավ մեր տարածները։ Այս ժամանակ մենք դիմեցինք Հապկին, ասենք որ ինձ վրա հարցակում է կատարում։ Հապկը ուղարկեց իր քարտուղարին, եկավ գնաց մանեկաբան հետո գնաց այնտեղ հայտարարություն արին որ մենք չգիտենք դա Ձեր ճամաննա թե բանի ճամաննա ադրբեջանի ճամաննա ճշտված չեն ճամանները դրա համար մենք չենք կարող բոջը դեռ ձոր տեղակայենք բոջել հայտարարությունն անենք 22 թվականին նորից Ջերմուկի հատվածը երբ որ իրանք արդեն հսկայական տարածք վերցրեցի նորից ապկա եկավ գնաց իր դիտորդները իրենց ճափագրողներով ասում ենք առաքելություն ենք ուզում ուղարկենք հայաստանը հրաժարվում ռազմական աջակցությունից հրաժարվում այո իրանք 22 թվականին եկան նորից գնացին մտածեցին բան արեցին այլ ոչ մի բան ոչ առաջարկություն արեցին որ բերենք այդեղ ձորք տեղակայենք չնայած մենք ձորքը կարիք չենք ունենք ասում ենք քաղաքական հայտարարություն արեք ամբողջ եվրոպական Ամ պետությունները հայտարարություններ արեցին որ ադրբեջան դուրս արի հայաստանի տարածքից իրենք նորից միջև օրս իրանք չեն ճանաչում հապկը չի ճանաչում հայաստանի սահմանները չի ճանաչում ինքը որտեղա գալիս կանգնի Երբ որ ევրոդիտորտները արդեն եկան Հայաստանում տեղակայվել էին, իրենք ակտիվացան, թե մենք էլ կարող ենք կանգնենք այդտեղ, մենք կանգօգնություն ցույց տանք, բանանենք։ Իսկ ինչեվ է դրանք ոչ մի բան չեն խոսում, ոչեավոր էս մեր ճամաները չեն ճանաչել։ Մի էլ մեր ինչին է պետք այդ կառույցը, որ մեր ճամաները չի ճանաչում։ Մեր մեզ ոչ մի օգնություն չի ցույցաբերել։ Այդ կարծիքը մեր ինչինն է ել, որ մենակ այնտեղ մենակ անուն անվան համար։ Դեes երբ որ Ռուսաստանը Սիրիա էր գնում, զորքեր էր տանում Սիրիա։ Հապկի բոլոր անդամներից ասաց, բաներ, ստորաբաժանումներ տվեք։ Ոչոք չտվեցին, բացի Հայաստանից։ Հիմի Սիրիայում ռուսական զորքի հետ մենակ Հայաստանի ներկայացուցիչներն են գտնվում այնտեղ։ Հավ կբա ինչի բանակարեց Ռուսաստանը կոչ արեց բոլորին, ինչի բանակարեցին։ Չմասնակցեցին։ Մենք շاؤنակել ենք սառեցրած մնալ, ասում են՝ չի կարող այդպես շاؤنակվել։ Պետք է որոշվի որոշումը։ Քանի քանի ամիսը մերը մենք պիտի սառեցրած մնանք։ Սառեցրած ցարաբերտյունները տենց սառեցրած պետք է մնան, միինչեւ մենք կորոշենք մեր ժողովուրդը կորոշի թե ինչ ալ լինելու։ Ժողովուրդը պետք է իրա խոստնassi։ Ինչ թվում է հնարավելի կլինի դրա համար, որպեսզի ժողովուրդը իրա խոսքը ասի, ոչ թե գցեն իշխանությունների վրա։ Ռուսաստանը մեր տարածները էսենց տալով, ասում է իշխանություններ, այսինքն իշխանությունների իշխանություների خاطر մեր տարածքները նվիրաբերումը Ադրբեջանին Ռուսաստանի հետ ինչ հարաբերությունների մեջ ենք Մեր հարաբերությունները Նույնն է ինչ հապկի հետ կապված առրացված ինչպես է գնալու մեր հարաբերությունները նայտես տտեսապես մենք կախված ենք Ռուսաստանից մեր էներգակերները ստանում ենք Ռուսաստանից այստեղ այսինքն միջև 2020 թվականը Հայաստանի 80%ը ժողովրդի նույն տես դեկուս ռեկաբարության բոլորը ռուսաստանից բացի մեր անվտանգության ասենք ապահովողը ոչ ոքի չէին համարում ոչ ոքի մտկով չէր անցնի որ ասենք նայե ռուսաստանը կարող է մեզ դավաճանի ոչ ոքի մտկով չէր անցնի Ու, Բայց ինչով է դավաճանը։ այդ, այդ, այդ նրանով, որ 2010 թվականից հարցակողական զենքեր էր տալիս Ադրբեջանի մոտ 5 միլիարդի։ Այդ զենքը Ադրբեջանն ինչի համար էր գնում։ ասենք Ռուսաստանի մտków չեր աստում, իսկ երբ մեերոնք հարց են բարձրացնում, հարցերին բարձրացնում, ինչու է զենք վաճառում, ասում էին բիզնես է։ Իրանց ձեր վրա չեն գրակի այս զենքերը։ Այս զենքերից Հայրը քաչի զոհվի, այ զինվոր չի զոհվի։ Բայց մենք տեսանք ինչ կատարվեց։ Այդ իրանց թված Զենքերը լրի կր բանարին մեզ դեմ օգտագործեցին ու մենք այդքան զոհեր տվեցինք։ Էսի մեր դաշնակից Ռուսաստանի pavazներ, որ ինքը զինեց Ադրբեջանի միջև վերջ զինեց։ Ու ինքը Չեն ճանից այս պատերազմի, ես կանզոյի եւ մնացածի համար։ Ու ասում են, թե եթե մենք չլնեինք, ի՞նչ, իրանց չլնելը կամ լինելը մեզ ի՞նչ օգուտ տվեց։ Ավելի վատ 20 թվականի 44 ժամյա պատերազմից հետո, երբ նոեմբերի 9-ին իրենք բերեցին երրակոմ պայմանագիր կնքեցին, երրակոմ պայմանագիր որ իրանք ապահում են Արցախի ժողովրդի անվտանգությունը։ Եվ իրենք փայլուն կատարեցին իրենց պայմանագրային կետերն եր։ Հիմա որ փուլում է հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Մենք տեսանք, որ օտանավականից հրացվածին այո, համաճախները եւ հիմա փաստորեն նրանց ռազմաբազան Հայաստանում է, այս հարաբերությունները որքան կարող են սառեցված մնալ եւ դիպլոմ են։ Ահա, ունեմ ես մի բան։ Նոյեմբերին իпар մանագրիցեթո իրենք յենթարկեցին Արցախը բլոկադայի։ Բլոկադայի յենթարկեցին ու իրենք լավ բիզնես արեցին է ընթացքում։ Երբ որ Արցախում ծվի մի հատը 2000 դրամ էի վաճառում։ Մենք լավ գիտենք որ մենակ իրենք էին այս ընդամը թերքը տեղապ այսինքն Ադրբեջանը չէ, Արուսաստանն է արել բլոկադա։ Արցախը Ադրբեջանի դեր... ձեռով։ Ադրբեջանի ձեռքով։ Լաչինի միջանցքը նեղացնել, վերել, հասնել մի հատ Կամուրջի, դա ո՞վ արեց։ Ռուսաստանի պարտականություներ Աջքենի միջանցքը 5 կիլոմետր լայնությամ բահելը միջև 25 տիվ է։ Ինչու՞ մորան։ Որպեսզի զեռնատու էր իրանց բանը ելքել, այնտեղ 2-ը 80 ունենալ, շարունակել իրենց ներկայությունը։ Իսկ այդ ներկայությունը լինում է երբ հայերն են այնտեղ։ Այսինքն դրան զեռնատու էր հայերը Արցախում մնալը։ Ումը։ Ռուսներին։ Ռուսներին։ Որպեսզի նաև իրենք ներկայություն ունենան։ Ռուսները ադրբեջանցիների հետ պայմանավորվածություններ ունեին, շատ պայմանավորվածություններ։ Արցախի դիմաց ինչ կստանան։ Ծախ են արցախը, ծախ են։ Հայաստանը ծախ են։ Մենք հلېդ վտանգի տակ ենք։ Ինչու Նիկոլ Փաշինյանը գնաց եւ Արցախը Ադրբեջանի գազում ճանաչեց Պարումել քոյան։ Ադրբեջանը ո՞ր նախագաննա։ Ո՞նց դա նայev տվեց իրենց հնար։ Չէ, ո՞նցն ասելու ո՞ր Փաշինյանը ճանաչել։ Ո՞ր նախագանա կամ որ երրա նախարաների ժամանակ երբ ա ասվի որ Ղարաբաղը Ադրբեջանի գազում չէ։ Ասա մի նախագա որ ասելա որ բանը ադրբեջանը բանը Ղարաբաղը ադրբեջանի կազմում ո՞վ է նոման բան ասել, ո՞վ է նոման բա ստորագրել։ Բանակցություններ են ընթացել ՀԱԿ-ը ՄԻՇՔի խումբն է բանակցել։ Այո, բոլոր բանակցություններում համաձայնագրերում եղել է, տես Լիսաբոնում, ասում է, անկախություն կլինի, եթե ադրբեջանը համաձայնի, որ Արցախը անկախ պետություն դառնա։ I think <healed> <offres East. imiti> in Iran gghumen depi Azerbayjan. Բայց դրանց հետո քանի բանակցություններ են, պարոն։ Բոլոր բանակցություններով, բայց դրանց սկզբունքներ 1918-ին արդեն ընդհանրաց են եղել այս հարցում։ ՀԱԿՄ-ի Խիխունն է ձևավորվել, որը ասում էր, որ ուժի լուծվող չի կարող հարցը լուծել։ Այսինքն, խոսքը միշտ գնացել է 5 գումարած 2 շրջանների մասին, բայց ամբողջ Արցախը Ադրբեջանի կազմ ճանաչելը երբեք։ Որքինը չի ճանաչի, որ բանը Արցախը բանը Ադրբեջանի տարածք է հայտարությունը որը արվեց ասում եմ միջազգային համայնությունը այդպես է ընդունում ոչ ինքը ասումա որ պուտինն էլ է ասել որ բան է Ղարաբաղը ադրբեջանի տարածքի մեջ է ու բոլոր այդ բանակցություններում չկա մեկը որ ասի չէ ադրբեջանը Ղարաբաղը ադրբեջանի կազմում չի Կարող է Քոչարյանն ասի, կարող է Լևոն Տեր-Պետրոսյանն ասի, կարող է Սերսարքյանն ասի, որևէ մեկը ասելա որ, ասենք Ղարաբաղը Ադրբեջանի կազմում չի։ Բայց այն որ բանակցությունները ընդնում եւ չի համաձայնվում Ադրբեջանի պահանջներին, դա հենց դա է նշանակում։ Եվ չի ճտորագրում Արցախն Ադրբեջանի կազմում։ Նշանակում է որ իրենք ասում են Արցախը դուրս է։ Դիտարկելա որ Ղարաբաղը եղել է Ադրբեջանի կազմում, բայց իրա կազմում պետք ունենային քննաբարություն, անկախություն եւ մնացածի համար է այդ ամբողջ բանակցությունները գնացել։ Այնպես չի որ բոլորը ճանաչել են, բան Լեռնային Ղարաբաղը անկախ պետություն։ Հայաստանն ինչի՞ չի ճանաչել այդքան տարի, որ բանը Լեռնային Ղարաբաղը անկախ պետություն է։ Այն դեպքում, երբ որ Հայաստանի ղեկավարությունը եղել է 20 տարի Ղարաբաղցիների зерքը թող ճանաչեին։ Այդ ո՞ր մեկը կարարելներ ասեր՝ դու ոչինչ չճանաչեցիր։ Թող ճանաչեին, բան չի չեն ճանաչեն։ Վերադառնանք հարցին։ Ռուսաստանի հետ հարաբերությունները որ փուլում են, որովհետև հայտարարությունների մակարդակով բավականին սուր են մեղադրանքներ են երկուստեք հնչում, ըստ երես արտակեն գործերի նախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան ասում էր, որ Հայաստան արևմուտքի ծերքին գործիք է դարձել Ռուսաստանի դեմ։ Որ փուլում է Ռուսաստանի հետ հարաբերությունները եւ ինչ վտանգներ եք տեսնում այս լարվածությունից։ Ուրեմն ես ես վերջերս Ռուսաստանի փոխարքան Կոպերկինը Հայաստանում այս տաղավարից հարցազրույց էր տալիս եւ ձեր ասած մեղադրանքները փաթաթում էր մեր vezին, որ ռուսական զորքերն այստեղ ռուսապետական սահմանապահ զորքերը էստեղ են 107 հազան սրանք անվտանգությունն են ապահովում Հայաստանի Չեն ապահովում, պապ Մելքոնյան։ Շարունակեմ էլ։ Կոպերկինի, парон կոպերկինի փոխարկայի, ինքը փոխարկան հայաստանու, պոխարկան, հայաստանու, ամարում, ինք է Հայաստանում, Ռուսաստանի փոխարկան Հայաստանում։ Պետք է եմ ես համարում, որ ինքը ասում է ռուսական զորքերը գտնվում են Հայաստանում, սահմանները պաշտպանում են։ Եվ մենք տեսանք 21-22 թվականներին ռուսական ձորքերը ասումա Ձեր խնդրանքով են տեղակայվել այս ինշտեղեր։ Տեղակայվել են այդ ինշտեղեր, բայց ի՞նչ դրական մի բան են արել։ ヴァйքից փախան։ Իրան դիմանալու որ վաղը պատերազմը սկսվելու, հարցակումը սկսվելու։ Իրանը ելան փախան էստից, Պարթենիցից փախան։ Էնը որտեղ տեղակայված դեղ էին՝ տեղյուղից Ավելի շուտ փախան։ Ուս բանը մեր Հայակետերը հանձնեցին ադրբեջանցիներին ու փախան։ Այսինքն փախան, փախան, փախան։ Ու իհքնել ասումա մեր իշխանությունները ցույտ են խոսում։ Ինչն է ցույտ խոսում, չեն փախել։ Մենք ասում ենք, որ Ձերոնք փախան։ Իրանք փախան։ Եվ Կոպերկինը էսենց հպարտորի են, էսենց փոխարկայի դիրքով նստած բանանում է էսենց էլի։ Մենք չենենք դու մեր ձորքերը չենեն Հայաստանը կորցանվա՞ծա։ Ահա թե ձեր ձորքերը վերցեք գնացեք Հայաստանի մասին մի մտածեք։ Մեն կարող ենք վերաբերումա Բաժի Մարիային։ Ունենք այդքան ռեսուրս։ Իհարկե ունենք, ամեն ինչը ունենք։ Մենք մեր երկիրը մենք պետք է պահենք։ Որ իսը մեդրեկ ուրիշի վրա, ոչ ռուսի վրա, ոչ եվրոպացու վրա, ոչ ոչօքի վրա, ոչ ոչ մենք պետք է կռվենք մեր երկրի համար։ Մեծ տվեք զենք, զինամթերք, որը մենք հիմի գնում ենք, մենք կարող ենք մեր երկիրը պահենք։ Այդ սարանին, որ կայնած են Թուրքիայի սարանին, ամբողջ անznakazm-ի 80-ից 90% հայեր են կայնած այնտեղ։ Այնտեղ ռուս չկա կայնած, սպայակազն ամենակրոս։ Իսկ մնացած ամբողջ կազմը Հայերեն։ Ընտեղի մենք ենք պահում մեր սարքաները։ Եվ մեզ մեզ մի վախեցրեք պատերազմով կամ չգիտեմ ինչով թողջ վախեսնեն, ինքը մտածում է մեր ազգի համար։ Լավ։ Զախարովան։ Քշերները չի քնում։ Մեր երկրի մասին է մտածում, մեր ժողովրդի մասին է մտածում։ Քշեր ցերեք։ Ասումա Եվրոպայի կոմը մի նայեք, հենց նայեցիք փորձան կա գալու ձեզ։ Աննաթ Եվրոպային, Իրանը Եվրոպայի այդ թշնամին, ուզում են որ բոլորը Եվրոպայի այդ թշնամի լինեն։ Ուրեմն մենք վերջապես պետք է հասկանանք, մեր ժողովուրդը պետք է իմանա, մեր պետական շահը որտեղ է մեզ տանելու, մենք պետք է մեր պետական շահը պաշտպանենք։ Ռուսաստանը իր պետական շահի համար Հայաստանն էլ վարի կտա, Ղազախստանն էլ վարի կտա, Ուզբեկստանն էլ վարի կտա իր պետական շահի համար Բայց արդյոք արևմուտքն էի փորձում Հայաստանին օգտագործել Ռուսաստանի դեմ այս լարվածության ֆոնին։ Մենք իր հարցերը նաև Հայաստանի միջոցով լուծել։ Հարգելի՛ս, մենք Ռուսաստանի այդ ինչ ունենք։ Պատերազմ ենք, որ Ռուսաստանի դեմ հայտարարի, ի՞նչ են գարի։ Չէ, նկատի ունեմ արևմուտքը արդյոք ճակտեսում նույն այսպես արևմուտքի կողմից էլ որ ոչ օբյեկտիվ է եւ ցանկանում են ճշտամտություն ստեղծել։ Հայ ռուսական հարաբերությունները դա զառնատույ է իրենց։ Ես չեմ տեսնում այն դրաց շնամությունը։ Այդ մարդիկ ուզում են, որ մեր երկիրը կայանա։ Մեր երկիրը տտեսապես հզորանա։ Մեր երկիրը կարողանա ինքն իրեն ապաշտպանել։ Դրա համար իրանք նաև տեսակ որ մենք ֆրանսիան սկսեց արդեն զինամթեր տալ, սկսեց սպառազինություն մատակարարել, հակաօդային պաշտպանության միջոցներ եւ մնացածը պիտի մենք խորացնենք այդ նայ ուրիշ պետությունների հետ եվրոպական որտեղից որ ասենք մեր մենք կարողանանք մեր երկրի անվտանգությունը պաշտպանենք եվրոպան մեզ եվրոպան այստեղ գալու մեզ վնասած է թե օգուտ եվրոդիտորտները քանի տեղակայվել են սահմանում քանի հատ գրակոչ եք լսե քանի անգամ են իրանք հարցակбе միտի հանդում է ըղե հանդում են է լրուժներն են գայnats ըղե այսքան ժամանակ Ինչու հանդում։ Միշտ էլ կութի ուղությամ քրակոցներ հնչեցին, զոհ ունեցան։ Անցած տարի է։ Երբ դիտորդներից հետո կութում քանի անգամ է քրակոց եղել։ Մի անգամ։ Բայց զոհեր ունեցել ենք անընդհատ։ Մի անգամ։ Հա, էդ մի անգամը։ Չէ, ինչպես մի անգամ։ Այո, մի անգամ, որ իրանք հարցակվեցին։ Իս դրանից հետո իրանք կանգնացেন, իրանք օբյեկտիվ կանգնացেন, իրանք ոչօքի կողմը չեն փա։ Եթե մեր կողմից կրակոց է լինում, իրենք ասում են, որ կրակոցն էս կողմից եղավ, կամ ենք կողմից եղավ։ Օբյեկտիվ են, կողմնակալ չեն։ Այսինքն այս դժգոհությունները, որոնք կան հնարավոր են, այնպեսի զարգացումներ ընթանան ինչի մասին՝ անդիմությունն է, կանխատեսում, որ հետագա քայլերը լինելու է ռուսական ռազմաբազայի հերացումը։ Ուրեմն ռազմական բազան դ Ռուսաստանի, մեզ ոչ տակ ա պահում, ոչ սառնա պահում։ Իրը համար այնտեղ նստած է, թե ու նստի։ Քողնստի ինչքան ուզում է Միչև մենք մեր խնդիրները կարողանանք մեր անվտանգության խնդիրները լուծենք։ Իրանը անվտանգության երաշխավոր չեն այս օրվա դրությամբ։ Բայց որովը մեկ անվտանգության երաշխիք տալիս եմ ես։ Անվտանգության երաշխիքը զենքնա ու զինամթերքնա, որ պետք է մենք ունենանք։ Մենք պետք է մեր անվտանգությունը ապահովենք, ոչ թե ինչ որ մի երկիր։ Ո՞վ չեն երկա, ոչ մի երկիր չի երկա։ Ռուսաստանը որ գտնում է իր զորքով, այստեղ ինքը ուրիշ նպատակ ունի։ Եթե այստից դուրս եկավ, արդեն ինքը Հյուսային Կովկասից այն կողմն է, արդեն իրա դիրքերը փորելու։ Իս Եվրոդիտորներն ի՞նչ նպատակ ունեն, պամել քոնյան։ Նպատակ։ Եվրոդիտորները այստեղ են, որ հանգարցացրեք քեզի ցերվրի ջարդացքը։ Մեր մասին են անում։ Այո, մեր մասին։ Իրանք ոչ մի շահ չունեն այստեղ։ Եվրոդիտորները այստեղ, որի մի կանգնած են։ Իրանք ոչ մի շաչ չունեն։ Իրանն ասում, Իրան ասում դո, է հետախուզական, որ Հայաստանի վադրմեջանի մեջ խաղաղություն լինի։ Էսա իրանց ամբողջ խնդիրը։ Բայց ինչու է Իրան անհանգստացած, ասում են հետախուզական աշխատանքներն իրականացնում։ Օ, այդ դիտորդները։ Այո։ Ինչ հետախուզական աշխատանքներ անում։ Դրանք մտահոգություններն են, դուք գիտեք, այդ մասին ժամանակ առ ժամանակ խոսում են, բարձրաձայնում են։ Այսինքն, երա դիտակը հենց նայեցին Իրանին, բայց Իրանի ճամանին մեկ չունենք յուրո դիտորդներ։ Իրանը չի անհանգստացած։ Էդի ռուսական, իրանական, թուրքական, ադրբեջանական էդ է խումնա, որ չի ուզում այստեղ տեսնի բանը ยุโรպային։ եվրո Եվրոդիտորտները ինչ կապ ունեն էտեղ։ Բայց Իրանը, Իրանը ավելի շատ բարեկամական կապերի մեջա Ֆրանսիայի հետ։ Տե առ իր հետով Տիտենտես ճամփ կապնված է Ֆրանսիայի հետ։ Ինչքան մենք, մենք հեն նոր ենք ծצב, այս Իրանը 10 տարիներով Ֆրանսիայի հետ բարեկամություն է անում։ Թշնամիա ինքը Ֆրանսիային։ Եթե Ֆրանսան մեր հետ էլ է բարեկամություն ուզում անի, Իրանի համար ի՞նչ է, թշնամիա դառնում։ Դե Եվրոպան։ Երբ որ Իրանի հետ բարեկամություն անում, էդ շատ լավ է։ Եթե փորձում է Հայաստանի հետ էլ բարեկամություն անի, ուրեմն դա շատ ված է Իրանը, ամառը։ Չէ, իրենք այս կարծիքա հիտել են Եվրոդիտորների հետ կապված, ոչ թե Ֆրանսիայի հետ հարաբերություն։ Եվրոդիտորները Իրանի սահմանում չկան, ոչ էլ այնտեղ եղել են։ Իրանը թող Չանհանգստանա, ինքը իրա խնդիրներն ունի, գերազանց ցեւով իր քաղաքականություն առաջա տանում։ Անպես որ մենք մեր մասին մտածենք, մեր պետական շահերի մասին։ Քան որ ժամանակը կարճ է, ամբողջովին զրույցը մեր պաշտպանունակությունը ինչպես է գնահատում։ Նորմալ։ Նորմալ։ Իմի բարեփոխումներ են բանակում, շատ լավ առաջադր ներկա, լավ ծրագրեր կա, լավ նախագծեր կա, որովհետեւ մենք ունենանք ուժեր, կայուն, հզոր բանակ։ Եթե մենք գնանք վերջապես նրան։ Իսկ <Zile> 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 սામաների կահավորման գործընթացը Ուրեմն անկեղծ ասած ես հարաֆայկո մգնացել եմ, ապա կահավոր են կահավորված են, ապա այդ մեր այդ ամրացած շրջանները աշխատում են արդեն։ Ու նաև մենք պետք է ամբողջ Հայաստանի սામաներով նմանատիպ կարուշներ ունենանք, որպեսզի կարողանանք մեր սામաները շատ նորմալ ծevoւբ ու անվտանգ ծevoւբ որ մեր զինվորը անվտանգ լինի ու պաշտպանենք մեր սահմանները։ Շնորհակալ եմ։ Ձեր ցանկությամբ։ Ես եմ շնորհակալ։ Տաղավարում ծրոցակից աս ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության աջակմամոր Գագիկ Մելքոնյանն է, շնորհակալ եք մեզ հետել կհանդիպենք։